Հայաստանի ԵՏՄ անդամագրումից հետո մաքսային ծառայությունների առաջին նիստն է։ Քննարկում են երկրների մաքսային ծառայության առաջարկները։ Սահմանների վիճակի մասին օպերատիվ տեղեկություն ստանալը մաքսայինների ցանկությունն է։ Հայաստանը հստակեցնում է իր ներկայությունը Եվրասիական տնտեսական միության կոլեգիայի կազմում։ Այսօր Հայաստանի Հանրապետության տեխնատուների հաստատվեցին, ընտրվեց նաև կոլեգիայի տեղակալ։ Մաքսայինները որոշել են, թե ինչ փաստաթղթեր պիտի ներկայացնի Հայաստանը ապրանքների արտահանման ժամանակ։ Խնդիր կա, եթե Հայաստանի քաղաքացին իր մեքենայով գնում է ԵՏՄ երկիր կամ ցանկանում է վաճառել մեքենան տնտեսական միության անդամ երկրում։ Ըստ պայմանագրի Հայաստանը պարտավոր է վճարել մեքենայի գնի տարբերությունը, որը ներմուծվել է միջև Եվրասիական տնտեսական միության պայմանագրի ստորագրումը։ Միջև օկտեմբերի 10-ը ներմուծված ավտոմեքենաների համար որևէ խնդիր չկա, հաստատվել է այն փաստը, որևէ լրացուցիչ վճարման կարիք չկա։ Իսկ ինչ վերաբերվում է հոկտեմբերի 10-ից հետո ներմուծված տրանսպորտային միջոցներին, ապա դրանց արտահանման դեպքում կառաջանա այն մաքսատուրքի դրույքաչափի տարբերության վճարման պահանջ։ Ղրղզստանը նիստի ժամանակ դիտորդի դերում է, բայց չի բացառվում, որ շուտով դառնա ԵՏՄ 5-րդ անդամը։ Ռուսաստանի մաքսային ծառայության ղեկավարն էլ հավաստիացնում է, որ տնտեսական միության կասկածի տակ դրվող մաքսային օրենսգիրքը իրականում գոյություն ունի։ Сейчас готовится новая редакция, как мы понимаем, что Մաքսային օրենսգիրքը հիմա խմբագրում ենք, որպեսզի այն 2016 թվականին կիրառության մեջ մտնի։ Ռուսաստանի մաքսային ծառայության ղեկավարը հիշեցնում է, որ ԵՏՄ անդամ պետությունները տասնյակ տարիների բարեկամներ են, հետևաբար իրար կապված են տնտեսական գործակցության թելով։ Միևնույն ժամանակ Բելյանինովը չի շտապում խոսել 3 ամսվա արդյունքի մասին։ Для того, чтобы посмотреть эффективность работы механизма. Միության էֆեկտիվությունը տեստելու համար մեզ տվեք գոնե 8 ամիս, որ ունենանք ինչ-որ ցուցանիշ։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը խորհրդանշական է համարում, որ այս տարվա առաջին նիստն անցկացվում է Երևանում։ Նրա խոսքով դա վկայում է Հայաստանի Եվրասիական տնտեսական միության հետ գործակցության ակտիվացման մասին։ Հովիկ Աբրահամյանի կարծիքով կարևոր է կենտրոնանալ միջգերատեսչական մակարդակով գործնական որոշումների ընդունման վրա։ Կառավարության ղեկավարը նշում է, որ ԵՏՄ անդամ երկրների մաքսային ծառայությունների գործունեության առաջնահերթությունը պետք է լինի մաքսային հանցագործությունների և կոռուպցիայի դեմ պայքարը, մաքսային արժեքի որոշման ռիսկերի կառավարման և էլեկտրոնային եղանակով տեղեկատվության փոխանակման հետ կապված հարցերը։ Ֆինանսների նախարար Գագիկ Խաչատրյանն էլ համոզված է, որ նիստը եւս մի քայլ է ուղված մաքսային ծառայությունների գործակցության արդյունավետության բարձրացմանը։ Մաքսային միության անդամ երկրների մաքսային ծառայությունների միացյալ կոլեգիայի գործունեությունն ուղված է այն փաստաթղթերի մշակմանն ու ընդունմանը, որոնք կբերեն մեր երկրների առևտրատնտեսական ներուժի առավելագույն օգտագործմանը, մաքսային գործընթացների ներդաշնակեցմանն ու դյուրացմանը, համաձայնեցված միջոցառումների կիրառմանը ներքին շուկաները ստվերային ու կեղծված ապրանքներից պաշտպանելու նպատակով։ Համոզված եմ, որ քննարկումների շնորհիվ համատեղ կկարողանանք գալ այնպիսի հարցերի լուծման, որոնք կհեշտացնեն մեր երկրների գործակցությունը, նաև կնպաստեն մաքսային գործընթացների պարզեցմանը արտաքին տնտեսական գործունեության մասնակիցների համար։ Մաքսային ծառայությունների պատվիրակներն այցելել են նաև Հայոց ցեղասպանության հուշահամալիր և հարգանքի տուրք մատուցել հայերի ցեղասպանության զոհերի հիշատակին։ Արամ Արարատյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։